համար 19-ը թիմի ավակ Բիսպարկ Աջե Բուատեկ մեկնարկում է հանդիպումը գիրացնում է Տուգանային հարվածը փոխանցում է դեպում Տուգանային հարապարակ եւ Կարապետյանի ցած այլ համալրումներ եւս կան Օվչենիկով ինչպես նշեցի դարպասապահ Նոայի մայտավ ենք այս գրոհի Պետրոս Ավետիսյանը ու Ալեքսանդր Կարապետյանը լավ խաղարկեցին ընդակը Պավել Կիրիենտո Հերվից Տրոնական պաշտպանով է խաղում այսպես 5-3-2 կամ 3-5-2 շատ լավ փոխանցում է Որոշի Ավետիսյանը արվացում է նկատեց Հայաստանի պատիվը բարձր պահելու համար եւ հնարավորինս լավ հանդես գալու համար Եվրագավաթներում ինչպես նշել է Կուպսի գլխավոր մարզիչը Բարձից փոխանցում է Տուգանա իր հարապարակ երկրորդ հարկում Առալան է թիմի հավաքվողը բարձում բայց Իսիլան 3 գոլով վտանգավոր է հարված եւ դարպասացը ունի փրկում հիմա Փոխանցում առաջ եւ չհասկաց Հետևենք Կուպսի այս գրոհին արված է տեղում դարպասում եւ Օվչինիկովը փոխանցում առաջ Ժոալ Ժորդի Մոնրոյ Արարատ 11 դակին Արարատը փոխանցում Տուգանա իր հարապարակ Կարապետյան հարձակման գծին բայց այնպես չէ որ իդեալական է ստացվում փոխանցում Տուգանա իր հարապարակ Ռանխել թողեց գնդակը Ուզոչուկոին եւ փոխանցում առաջ խաղից դուրս վիճակ չկա Պետրոս Ավետիսյանը չի հասնում գնդակին Թոմասը առաջինն էր կարելի է պրեսինգի ենթարկել եւ տալիս է արդյունքը պրեսինգը Գիրիենտո փոխանցում Տուգանա իր հարապարակ Մագնդակով է խլեց գնդակը Կորիլյոն Վտանգավոր է ուշադիր է պետքին էլ վտանգավոր է Ռախել Սանակ Օմեշի նրանգում է շատ առաջ չգնալ փոխանցում Տուգանա իր հարապարակ եւ անկյունային կլինի ուշադիր է պետքին էլ Բախտում չկար Իսիլիա Փոխանցում Տուգանա իր հարապարակի կենտրոն արված Հովանիսյան Դեպի Սանագոմ եշտ է ուղարկում գնդակը բենիք Հովանիսյանը Տիտով Ավետիսյանն ու վտանգավորը և գոլ Բացվում է խաղի հաշիվը նոյալ առաջ է ասում հաշիվետ բայց սա ինքնագոլ է Սա ինքնագոլ է Սանագոմ եշի փոխացում է տվես Տուգանային հարապարակ Թվաց որ Պետրոս Ավետիսյանն է առաջին հայացքից հարվածում, բայց ոչ, այդպես չէ։ Նոան բացում է խաղի աչքի հանդիպման 77-րդ րոպեին։ Սանա Գոմեշ, այս գոլը նրա վաստակն է, բայց կրկնում եմ ինքնագոլ էր։ Գրեյդելը ուդակահանեց դարպասից եւ հիմա կրկնապատկերը Փոխանցում եւ ինչ գեղեցիկ հարված կատարեց։ Ինչ գեղեցիկ հարված կատարեց Կուպսի ֆուտբոլիստը։ Հիմա փորձենք հասկանալ Պոպովիչ։ Նույնիսկ հարձակվողները կերազեն այսպիսի գոլի եղինակ դառնալ, բայց Պոպովիչ փոխանցում առաջ։ Հոկասապա դուրս եկավ իր տեղից։ Եվ խախտում։ Ստանդարտ։ Երկրորդ գոլը խփել, շատ ավելի լավ։ Արված եւ վտանգավոր է Դենիս Տեդեչկո։ Խելում են գնդակը կարելի է հարակակագրով կազմակերպել։ Դիասի Արարատ փոխանցում Տուգանա իր հարապարակ վտանգ։ Եվ վերջ ավարտված է հանդիպումը նոր առաջին հաղթանակ հետո մի պատմության ընթացքում Եվրագավաթներում։